Վարչապետ ջան, ապրես, ապրես, ապրես։ Մեր նվաճումների սենյակն է, մեր հաղթանակների հասցեն է, կարող ենք ասել, սկսած տնօրենի օրինակելի առաջնորդությունից, մինչև մեր աշակերտների Եռաչափ տպիչ սարքը կարողանում եք օգտագործել։ Մենք արդեն պատրաստել ենք աշակերտները պատրաստել են իրենց ձեռքերով, շախմատի քարեր, պատրաստում ենք ապագայում, արդեն ստեղծել ենք շախմատը ամբողջությամբ։ Այսինքն դպրոցներում կա։ Հա, հա, կա։ Երեխեքը շատ մեծ սիրով ու ոգևորվում։ Շատ լավ։ Այսինքն երեխեքը նաև Լավ է։ Կենսաբանության լաբորատորիա։ Այո, լաբորատորիա։ Ավելի հաճելի է, չէ՞։ Այո, Ունենք ամեն ինչ։ Ամեն ինչ, ամեն ինչ ունենք։ Աչքի սարքերը տեղում են կարող։ Եվ նաև Հայաստանի դրոշն է տեղում։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Ամբողջ Կաղանի և Աղջական թաղամասի մուտքում տեղի ունեցել նախագծման մի նախագիծ են անում արդեն։ Անի և ավստրիական թաղամասների փողոցները կառավարությունը կառուցելու է, նախագծում են, պարոն։ Չէ, նախագծման գործընթացն է, պարոն վարչապետ, հիմա գեոդեզիստներն են աշխատում, միայն Ինչքան ժամանակում կա։ Մինչև սեպտեմբեր է տրված, բայց մենք նախագծումը ուզում ենք փուլերի մի տարվա մեջ, մենք ուզում ենք փուլերի բաժանենք, որովհետև թաղամասը շատ մեծ է։ Մյուս տարի այս։